եք մեկնաբանում, այն ինչտեղ է ունենում։ Բան Խաչատրյան, դատախազն ասում է, որ սա իմիտացիա է, հա, այս միստեր հետաձգելը, դուք կմեկնաբանեք նրա մեղադրանքները։ Խաչատրյանները հարստացել են այսպես, այս տարբեր գործերը հարուցվում։ Նախորդ նիստերին հստակ վկաները ցուցմունքները տվել են, եթե ներկա լինեինք, ամեն ինչ ներկեցնեիք, տվեք հասկացք։ Հա, բայց մինչև այս դատական մի բանը մի կողմ, դուք չգիտեք ինչպես եք հարստացել։ Ես ինքս հարուս չեմ և կարծում եմ, բոլոր աշխատող մարդիկ էլ ունեն հնարավորություն համեմատական կարգով երևալ թվացել հարուստ։ Մնացած բոլոր հարցերին կպատասխանեմ։ Բոլոր հարցերի պատասխանները դուք դատաքննությամբ կստանաք։ Ուրեմն, երբ որ դուք պարոն Խաչատրյանի կենսագրությունը ուսումնասիրեք, կտեսնեք, որ ձեր հարցը կոռեկտ չի, չի հայտնվել պարոն Խաչատրյանը, պարոն Խաչատրյանը ունի աստիճանակար կանցած, շատ բարեխիղճ։ Ավարտեցինք մենք հարգելի լրագրողներ, շնորհակալություն։ Դիրքորոշումը հայտնացա, հարգելի տարբեր։ Հարգելի տարբեր։ Խոշոր չափի։ Մեղադրանքի վերաբերյալ դիրքորոշումը ներկայացնում եմ։ Ավարտել եմ։ Պա Մագինյան, երբ որ ձեզ հարց ունենամ, կմոտենամ, ձեզ կհարցնեմ։ Եթե ձեզ չունեմ հարց, ունեմ, չեմ հարցնում։